Երևանի նոր Արեշի 34 փողոցում ժամը 11:43-ին պայթուն է որոտացել։ Նախնական տվյալներով 1 կամ 2 տուն է փլուզվել, ըստականատեսների 2 քաղաքացի կա փլատակների տակ։ Սոցցանցերում տարածվող տեղեկությունների համաձայն լավաշի փուր էր պայթել։ Ոստիկանությունը լրատվամիջոցների համար հաստատել էր փլուզման տեղեկությունը։ Պայթունից 4 ժամ հետո հաստատված էր տեղեկությունը 2 վիրավորի մասին։ Փլատակներում մնացած մի կնոջ ու մի տղամարդու դուրս էին բերել և հոսպիտալացրել։ Առողջապահության նախարարությունը հայտնում է, որ տուժածներից մեկի վիճակը միջին ծանրության է, մյուսինը կայուն ծանր, նա վերակենդանացման բաժանմունքում է։